Աշխատանք, որով դու առաջի անգամ գումար ես աշխատել, ո՞րն է եղել։ Այսօրվա մեր հյուրը ով է, դե գուշակեք։ Ձեր անունը ինչպես է։ Սյունե։ Սյունեի հետ կխաղանք բեռնախցիկը, թե գումար, օրինակ, բայց նախ սկսել է հիմա մի երկու հատ հարց։ Առաջի համբույրը քանի տարեկանում է եղել։ 19։ 19, թե 17։ 19։ 19։ Իսկ եթե ամեն դեպքում իմ պատասխանը այո լիներ, դու ինձնից ինչ կուզեիր։ Ամուսնության առաջարկ։ Կարա լինի, կարա լինի։ Իսկ հիմա խաղ ենք խաղում։ Նայ, Սյունե, դու մեր պայմանները գիտես։ Տեսել ես մեր վիդեոներում, բագաժնիկի մեջինը թե գումար։ Բագաժնիկի մեջինը կարա լինի խոսքի լուսկու չոպից մինչև iPhone ու ես իմ ինչեր, ու կարաս գումարը վեկալես։ Հիմա ես քեզ առաջարկում եմ քչից սկսենք։ 10,000 դրամ թե բեռնախցիկի մեջինը։ 10,000-ը քիչ է, արի բեռնախցիկի մեջինը։ Չէ։ 15,000 դրամ թե բեռնախցիկի մեջինը։ Բեռնախցիկը։ 20,000 դրամ թե բագաժնիկի մեջինը։ 20,000։ Չէ, ամեն դեպքում բեռնախցիկի մեջինը ավելի հետաքրքիր է։ 25,000 թե բեռնախցիկի մեջինը։ Բայց մենք դրամի մասին ենք խոսում, թե դոլարի։ Դրամի, դրամ, չէ, դոլար ես չունեմ։ Մտածի։ Քանի որ ես երեկ տեսել եմ քո վիդեոն, լավ, եկեք ընտրենք 25,000 դրամ։ Այ, գիտի էլի մեջը ձմերուկ կամ ես իմ ինչ ախպեր։ Բեռնախցիկը չես ընտրում։ Okay, ես քեզի 25 տվող եմ։ Իսկ ձեզ հետաքրքիր չի բեռնախցիկի մեջ ինչ էր, Սյունե։ Հետաքրքիր է։ Այ, բեռնախցիկի մեջ մի հատ ծաղիկ էր, լսի։ Եկել իմ կոֆեներից էր, բայց այս կոֆեն երբ որ դու վեգալելու էիր ու բացելու էիր, մենք այդքան էլ քձիպ չենք։ Արի նայ։ Այս կոֆեն որ բացեր, մեջը ոնց լինի։ Մատանի է։ Չէ, մատանի։ Չէ, փող էր դուրս գալու, նո ինքը fake չի, ռեալ է լինելու, բայց ամեն դեպքում ես քեզ 25 տվող եմ, ասենք ստորավ, մեկ էլ, բայց շտկես ծաղիկները քոնա, ես ուրիշ մարդու համար չեմ բերել, քո համար եմ բերել։ Ասենք որ պուպսիկ բաներ եմ անում։ Ասենք որ էսի մեկ։ Ասում է հա ինքը։ Ինքը ինձ ասել է հա։ Ջոգիկ։ Հիմա Սյունեի հետ խաղում ենք մի հատ էլ խաղ։ Ինչ խաղ ենք խաղում։ Շիշ ենք գցում, մարդը մի հատ, ով առաջինը գցեց, ով դարձավ առաջինը մեկ, ինքը կրում է, բայց այս խաղը ունի ինտրիգ։ Ինչ ինտրիգ։ Եթե դու ինձ կրես, ես քեզ կտամ 100 դոլար, բայց եթե ես քեզ կրեմ, այսինքն շիշը առաջինը գցեմ, դու ինձ ինչ որ մի բան պետքա տաս։ Քո վրայից կամ գումար կամ ինչ որ մի հատ առաջադրանք պետք է անես։ Օրինակ առաջի անգամ ես դու մեր մոտ, օրինակ ես կուզեմ, եթե կրեմ քեզ, քո կոշիկները տաս ինձ, եթե դու ես կրում, ես քեզ 100 դոլար տալիս եմ։ Ինչ կասես։ Միտքը լավն է ոբշոց։ Նայ, այսպես շիշ ենք գցում։ Հասկացա։ Հասկացար արդեն։ Մի քիչ չեմ պատկերացնում կրունկով կոշիկները ինչի տա պետք, բայց լավ Ես համաձայն եմ։ էժանով կծախեմ, Համոզեցիր։ ախպեր, ես էժանով կծախեմ։ Գնացինք, հիմա առաջինը դու ես գցում։ Գցի։ Okay։ Սենց գցեմ, հա։ Փրցն։ Այդե։ Ա, ընկնում էր, տեսար, բայց տեսար, տեսար, որ ընկնում էր, նեշի։ Հիմա ես եմ գցում, մի րոպե։ Ա, ինքը պարապած։ Արդար չի, արդար չի։ Լավ, ես քեզ մի հատ, նայ, որպես մեր մոտ մի հատ էլ գցի, եթե էսի չընկավ, ուրեմն թեման ես Okay։ կրած եմ, գնացի։ Չէ, ախպեր, չէ։ Իսկ դուք այս խաղից կխաղաք իմ հետ, գրեք կոմենտներում ով ինչ կանի, իսկ հիմա սպասեք, սպասի, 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 սպասի։ Մի րոպե, մի րոպե։ Ես քո համար ունեմ չստիկներ, որ դու կոշիկներդ տաս։ Կարաս այն հետևը փոխվես տաս։ Այ, ունենք, կարաս շարունակենք խաղը, օրինակ, խաղը շարունակենք, մի հատ էլ կարանք խաղանք։ Ինչ որ մի բան տաս, եթե չէ, ես էլի 100 տվող եմ։ Ինչ կասեք այդ ուղղությամբ, մի րոպե։ Այդ հիմա կոշիկներդ կարաս տաս, կրել եմ ախպեր, ես քեզ 25 տվող եմ, դու ինձ կոշիկ ես տվող։ Okay, բայց ես որ հյուրանոցից ես գողացել։ Գող Խաղեր դուրս եկավ։ Անհարմար էր կոշիկներս։ Okay, տեսա՞ք։ կոշիկներս տեղ։ Այսի կոշիկները ունենք։ Նայ, կանանք մի հատ էլ խաղանք, բայց էլի առաջարկ պետք է լինի։ Ես քեզ այս անգամ լավ, իմ ստավկեն բարձրացնում, քանի որ կրել եմ 150-ի համարժեք դրամ կտամ, բայց դու ինչ 150 կտաս։ դոլարի։ Հա, բայց դու ինչ կտաս։ Առաջարկում եմ Առաջարկներ։ մատանիներս։ Սաղ մատանները տալիս է։ մատանները Հիմա տալիս է։ առաջինը դու ես գցում։ Գցա։ Իսկ հիմա ես հիմա ամուր կանգնած եմ հողի վրա ու ավելի լավ կստացվի։ Գնաց։ Մի րոպե։ Այ, դա կայն։ Սպասի։ Մեկ, հիմա դու ես, եղա, Ես Էսի, ոնց էսի, էսի սկսում եմ լավ վարպետանալ։ Հələ մի րոպե։ Չէ, Չէ, կայնի, էսի պրինցիպը նա, չեմ կայնի, հասկանում։ կայնի։ Չէ։ Չէ, այդքան է պարապած չի։ Գնա կրվենք, մի րոպե։ Արա, արա, լզի, արա։ Ստե, ստե հականք։ Ստե հականք, ախպեր։ Բրավո։ Մի հատ 150 մինուս, մի հատ էլ 25 մինուս։ Հա, ինչ անենք, բադի տանք։ Լավ արինք, չէ լավ, ազատենք այն մարդը։ Էսի չէ լավ։ Շո։ Հակառակորդին չի կարելի թերագնահատել։ Հականք, ախպեր։ Լավ։ Հաքեք, կոշիկներս։ Իսկ եթե մարդ կա, ով ուզում է այս խաղից իմ հետ խաղա, գրեք մեկնաբանություններում ինչ կանեք դուք, եթե կրեք ինձ ու ես կտամ ձեզ, գիտեք ինչ եմ տալիս, օրինակ, գումար։ Ունեք առաջարկներ հետաքրքիր, գրեք, մեկնաբանություններից կընտրեմ ձեր մարտահրավերը, կմոտենամ ձեր մոտ։ Բայց այսօր մենք տակ տվինք այս խաղը։ Բայց մի օր պլյուս կկայնեմ, կտենաք։ Ժողովուրդ ջան, արդարա, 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 մասնակցեք։ Բայց մյուսը պիտի 07 խաղարկես։ Մյուսը 07։ Հիմա մի հատ 150, մի հատ 150 պիտի տամ, մի հատ է 25։ Իսկ կլինի նիսյա լինի։ Չէ, մենք նիսյայի տետրը մաշված է։ Չէ։ Տվել ենք վերանորոգման։ Այսինքն 200 դոլար ալը մոտավոր, որ ես քեզ տվող եմ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Ախպեր, բայց ձեռը չի ետում, լսի։ Խոսքի, լսի, խոսքի, բայց տղամարի մի հատ լավ կոշիկ կա ապտես մեջ։ Կարող է 100-ով առնես, գոնե այն 100-ը։ Խոսքի մի հատ, նայ, ինչ լավ կոշիկ է, նայ։ Եվրոպայից կոշիկներ ունեմ։ Արա, ասում եմ, ախպեր, այս 100-ի փոխարեն այս կոշիկները վեգալ, բա սազում, հա, դա քեզ։ Խոսքի, Չէ, սրանք ավելի հարմար են։ Խոսքի, բա, ախպեր, այս կոշիկ ունեմ, ուզում եք։ Լսի, արի բարի շենք, այս կոշիկները վեգալ, Հա։ մի հատ 100 տամ, այն անք տաներով։ Արա, շատ եմ տակ տվել, ախպեր, տակը բան չեմ առնում, ինձ բան չի մնում, ախպեր։ Լսի, ես կարաս են հարսի կոշիկի պես դնես կոշիկից մեջ հագնեմ։ Այդ դրա համար, հա։ Արի լավ, չէ, տղավարի բարի շեմ։ Կոշիկները վեգալ, ինչ եմ անելու այս կոշիկները։ Դե բա ես էլ եմ մտածում։ Դու մեր Ինձ չստերը թվում է մի քիչ մեծ է քո հագով։ Մենք գիտենք, որ դու ապրում ես Եվրոպայում։ Եթե ժամանակը հետ տայր, այս տարիքում ու զրոյական դու նորից լինեիր Հայաստանում, հիմա նորից կթողեիր գնայր։ Ոչ մի դեպքում։ Էսի հիշեք։ Աշխատանք, որով դու առաջի անգամ գումար ես աշխատել, ո՞րն է եղել։ Այգեպան։ Ինչքան ես աշխատել։ 70,000 դրամ։ Եթե բռնեիր ոսկե ձկնիկ, երեք ցանկություն, որը կցանկանայիր, նա քո համար կատարի։ Ոյ, շատ դժվար է։ Երեք ցանկություն։ Ուրեմն, կուզենայի հանդիպել Մոցարտին, ես իրան հարցեր ունեմ։ Կուզենայի ինչու ոչ մի 100 միլիարդ դոլար։ Եվ կուզենայի լինել որևէ երկրի ղեկավար։ Ինչ կարա 5 րոպեում փոխի քո տրամադրությունը։ Քո վիդեոները։ Այ, էսի փոխ տված չի, վնասի որ ինձ իմ մոտից շահում ունի, նոր ասում։ Սպոր, էդի հիշեք։ Մալադեց։ Շանդոլիզե։ Այսքանը շանդոլիզե, այսքանը բավարար էր, այսքանը բավարար էր։